Արևմտյան սոցիոլոգների ու տնտեսագետների կողմից երկրորդ արդյունաբերական կամ տեխնոլոգիական հեղափոխություն անունը ստացած շրջափուլը 19-րդ դարի երկրորդ կեսն ու 20-րդ դարի առաջին կեսը աննախադեպ առաջընթաց ապահովեց քաղաքակրթության համար։ Այս շրջափուլի էական առանձնահատկություններից մեկն այն էր, որ եթե նախկինում առավել հաճախ առաջընթացն ապահովում էին պատահական գյուտերն ու հայտնագործությունները, ապա այսուհետ հեղափոխական առաջընթացները հիմնված էին գիտական ձեռքբերումների վրա։ Ժամանակակից շատ գիտությունների հիմքերը դրվեցին հենց այս շրջանում։ Էլեկտրականության ի հայտ գալը, հայտնագործությունները ֆիզիկայի և քիմիայի ոլորտներում զարգացման համար անսահման հնարավորություններ ստեղծեցին։ Նոր նյութերը, կատարելագործված հաստոցներն ու ավտոմատացումը աշխատանքի արտադրողականության աննախադեպ աճ ապահովեցին էականորեն նվազեցնելով լայն կիրառության ապրանքների գները։ Տեղեկատվություն պարունակող ամենահայտնի կրիչը, գիրքը, ձեռք բերեց անհավանական տպականակ։ Գիտական առաջընթացն ավելի բազմազան տեղեկատվություն պահպանելու և փոխանցելու հնարավորություն ստեղծեց։ Գրավոր տեքստից ու ստատիկ պատկերներից բացի, այժմ հնարավոր էր ֆիքսել նաև ձայնն ու շարժումը։ Մեկը մյուսի հետևից հայտնագործվեցին ժամանակակից տեխնիկական պահանջներին համապատասխան այլընտրանքային կրիչներ։ Որքանով է մարդ ունակ այդ տեղեկատվությունը, որ ինքը ստանում է, մարսել, հասկանալ և ինքնուրույն եզրակացությունների գալ։ Ասեմ, որ շատ դեպքերում տեղեկատվության չափի քանակի մեծացումը հակառակ էֆեկտի էլ կարող է բերել, այսինքն մարդ ուղղակի չի հասցնում այդ ամեն ինչը ինքնուրույն ընկալել և դառնում է ուղղակի, որ ասեմ, մեկ ականջից մտավ, մյուսից դուրս եկավ, այսինքն վառից բուն իմաստով ուղղակի մարդ այդ հոսքի տակ չի դիմանում և բնականաբար դա նաև մարդկանց ավելի կառավարելի կարող է դարձնել։ Ընդամենը 200-ամյակ առաջ միջմայրցամաքային կապն իրականացվում էր նավատորմային փոստի միջոցով։ Եվ հասկանալի է, որ տեղեկատվությունը մոլորակի մի կիսագնդից մյուս կիսագունդ հասնում էր չափազանց ուշ, հաճախ շաբաթների ընթացքում։ Այս իրավիճակը իհարկե չէր կարող բավարարել մարդու հնարավորինս արագ տեղեկացված լինելու անշեղորեն աճող պահանջները։ Հեռագրակապը հենց այն էր, ինչը պիտի լուծեր այս բարդագույն խնդիրը։ Ողջ 19-րդ դարն աչքի ընկավ տարաբնույթ հեռագրասարքերի գյուտերով, սակայն այդ գյուտերից քչերը լայն կիրառություն ստացան։ 1832 թվականին շոկենավով Եվրոպայից Ամերիկա վերադարձող մի նկարիչ ակամա լսում է երկու անծանոթ ուղևորների խոսակցությունը ոչ շատ վաղուց հայտնագործված էլեկտրական մագնիսի մասին։ Ուղևորներից մեկն իր զարմանքն է հայտնում, որ եթե կարելի է էլեկտրամագնիսական հոսանքը տեսանելի դարձնել մետաղալարի երկու ծայրերին, ապա ինչու չի կարելի հաղորդագրություն փոխանցել։ Այդ նկարիչը Սեմյուել Մորզեն էր։ Երկարատև ուսումնասիրություններից ու փորձերից հետո 1837 թվականին Մորզեն հանրությանն է ներկայացնում իր հեռագրասարքն ու ազդանշանները պայմանական կետ գծիքների վերածող համակարգը, որը հայտնի դարձավ Մորզեի այբուբեն անվամբ։ Իհարկե, Մորզեից առաջ այս ուղղությամբ բազմաթիվ փորձեր էին կատարվել, որոշները հաջող, սակայն թերությունների պատճառով նույնիսկ հաջողված օրինակները կիրառություն չէին գտել։ Թերություններից մեկն էլ գործնականում օգտակար ծավալով տեղեկատվության ապահով կերպով փոխանցելու հետ կապված խնդիրներն էին, որը լուծվեց Մորզեի այբուբենի օգնությամբ։ Կետ գծիքներից բաղկացած տեղեկատվությունն ամրագրվում էր թղթե ժապավենի վրա, այնուհետև վերծանվում։ Հետագայում կատարելագործման ենթարկվելով Մորզեի գյուտը երկարատև ու լայն կիրառություն գտավ ողջ աշխարհում։ Սակայն սա միայն սկիզբն էր, քանի որ համեմատաբար կարճ ժամանակահատվածում հայտնագործեցին հեռախոսը, ֆաքսը, ռադիոն։ Տեղեկատվությունը դադարել է լինել ինչ-որ վերնախավի կողմից վերահսկվող։ Նու, միջացնեմ, հա, որ օրինակ 15-րդ, 16-րդ դարում կաթոլիկ եկեղեցին պարզապես թույլ չէր տալի, որպեսզի մարդիկ ունենան կտակարան տուն, այսինքն իրենք պետք է գային եկեղեցի
Եվ այնտեղ լսեին քարոզը, որտեղ քահանան իր ուզած մասերը, իր ուզած մեկնաբանություններով ներկայացնում էր, հա, ինչ օրինակ բողոքականության հիմքերից մեկն էր։ Ինքը Լյութերը շատ ուշ էր կարողացել ձեռքը բռնել կտակարան։ Մահմեդական աշխարհում առ այսօր Ղուրանը թարգմանելը շատ երկրներում մեղք է համարվում, եւ մահմեդականները Ղուրանը անցնում են արաբերեն չհասկանալով շատ դեպքերում։ Տեղեկատվական հեղափոխությունը բերեց նրան, որ այս ոլորտը ազատականացվեց։ Եվս մեկ հեղափոխական քայլ էր ձայնի ամրագրումը կրիչի վրա։ 1857 թվականի մարտի 25-ին ֆրանսիական կառավարությունը Փարիզցի հրատարակիչ Էդուարդ Լեոն Սկոտ դե Մարտինվիլին տալիս է արտոնագիր նրա հայտնագործած ձայնագրող սարքի համար, որը կոչվում էր ֆոնոավտոգրաֆ։ Սարքի էությունն այն էր, որ անցնելով ակուստիկական զագարի միջով, զգայուն թաղանթին ամրացված ասեղի միջոցով ձայնային տատանումները ֆիքսվում էին պտտվող ածխածնային մակերեսով գրիչի վրա։ Սակայն սարքը չուներ ամրագրված ձայնը վերարտադրելու հնարավորություն։ Մարտինվիլի կողմից 1860 թվականի ապրիլի 9-ին կատարած 10 վայրկյան տևողությամբ ձայնագրությունը համարվում է մեզ հայտնի ամենահին օրինակը։ Փարիզի արխիվում հայտնաբերված այդ ձայնագրությունը միայն 2008 թվականին վերականգնվեց։ Պարզվեց, որ դա ֆրանսիական ժողովրդական Լուսնի Լույս երգի կատարումն է հենց Մարտինվիլի կողմից։ Հաջորդն արդեն ֆոնոգրաֆն է, որ միմյանցից անկախ ստեղծում են երկու գյուտարարներ։ Սկզբում ֆրանսիացի գյուտարար ու պոետ Շարլ Կրոն, ապա նաև ամերիկացի գյուտարար Թոմաս Էդիսոնը։ Էդիսոնն իր գյուտը Միացյալ Նահանգներում արտոնագրում է 1877 թվականի նոյեմբերի 21-ին։ Ֆոնոգրաֆը, ի տարբերություն նախորդի, ոչ միայն ձայնագրում էր, այլև վերարտադրում էր ձայնագրվածը։ Համեմատաբար կարճ ժամանակ անց արդեն ի հայտ եկան գրաֆոֆոնն ու պատիֆոնը, և ձայնապնակները դարձան ձայնային տեղեկատվության հիմնական կրիչները ողջ աշխարհում։ Միաժամանակ չէին դադարում նաև փորձերը կրիչի վրա պատկերի ամրագրման ասպարեզում։ Բազմաթիվ քիմիկոսներ, ֆիզիկոսներ և ուղղակի սիրողական մակարդակի գյուտարարներ շարունակում էին փնտրտուքը։ Մեզ հասած ամենահին լուսանկարն արվել է մոտ 1826 թվականին, իսկ հեղինակը Ժոզեֆ Նիեպսն է։ Լուսանկարի համար որպես կրիչ է ծառայել ցինկե թիթեղը։ Ավելի ուշ ցելուլոիդային հիմքով լուսազգայուն ժապավենի հայտնագործմամբ, իսկ 1888 թվականին կոդակ 1 լուսանկարչական խցիկի մասայական արտադրությամբ, լուսանկարչությունն աստիճանաբար դարձավ պատկերային տեղեկատվություն պահելու և փոխանցելու ամենատարածված ձևը։ Ֆոտոռեպորտաժներն ու ընտանեկան ալբոմները դարձան սովորական երևույթ։ Զուգահեռաբար աշխատանքներ էին տարվում նաև շարժումն ամրագրելու ուղղությամբ։ 1878 թվականին Էդվարդ Մեյբրիջը պարզելու համար, արդյոք վարգող ձիու բոլոր ոտքերն են կտրվում գետնից, թե այնուամենայնիվ մեկ ոտքը միշտ հպված է գետնին, կատարեց մի փորձ, որը հետագայում մեծ նշանակություն ունեցավ շարժումն ամրագրելու և վերարտադրելու համար։ Նա ձիարշավարանի վասկուղու երկու կողմերում համաչափ հեռավորությամբ տեղադրեց 30-ական խցիկ։ Ձին, անցնելով վասկուղու նախապատրաստված հատվածով, հերթով կտրում էր վասկուղու լայնքով անցնող թելերը, այդպիսով գործի գցելով լուսանկարչական խցիկները։ Սա շարժման հատվածական ամրագրման առաջին փորձն էր։ Եթե
հազարամյակներ առաջ իր կարծիքը հայտնել կարող էին միայն ընտրյալները, երբ որ գիրք տպագրելու հնարավորությունը հայտնվեց, արդեն շատ մարդիկ կարողացան իրենց կարծիքը հայտնել, եւ դա բերեց նրան, որ գրականությունն էլ ինչ որ չափով արժե զրկվեց, այսինքն մեծ քանակի անիմաստ գրքեր սկսեցին գրվել։ Հիմա պարզապես յուրաքանչյուրը ունի ինչ որ մի հարթակ, որտեղից կարող է հայտնել իր մտքերը բոլորին, եւ բնականաբար շատ դեպքերում մարդ չի հասցնում ինքը հասունանա, արդեն համարում է, որ պետք է ամեն ինչի մասին կարծիք հայտնել։ Դա բերում է նրան, որ բավականին դեֆորմացվում է ընդհանրապես արժեք գաղափարի, մտքի եւ այլն։ 1895 թվականի դեկտեմբերի 28-ին Փարիզում կապուցինների պուրակում գտնվող Գրան կաֆեի սրահներից մեկում ազդարարվեց կինոյի ծնունդը։ Լումիեր եղբայրները հանրությանը ներկայացրին իրենց գյուտը՝ սինեմատոգրաֆը։ Ամենաառաջին ֆիլմերը նկարահանված Լումիեր եղբայրների կողմից ցնցող տպավորություն գործեցին հանդիսատեսի վրա։ Այդ ֆիլմերն իրենցից ներկայացնում էին իրականության փաստացի ամրագրում ժապավենի վրա, և դրանց տևողությունը մոտ 1 րոպե էր։ Սակայն շուտով սկսեցին նկարահանվել նաև խաղարկային փոքրիկ ֆիլմեր։ Այժմ տարիների հեռվից կարող ենք փաստել, որ լուսազգայուն ճկուն ժապավենների, որպես պատկեր ու շարժում ամրագրող հիմնական կրիչների և դրանց վրա պահվող տեղեկատվությունն ամրագրող ու վերարտադրող բազմաթիվ սարքերի հայտնագործությունները քաղաքակրթական, մշակութային առումով հսկայական փոփոխությունների պատճառ հանդիսացան։ Սաներորդ դարի 50-ականների սկզբից մագնիսական ժապավենների որակական տվյալների բարելավմամբ եւ կոմպակտ ու հարմարավետ կրիչների massայական արտադրությամբ նոր դարաշրջան սկսվեց տեղեկատվական ոլորտում։ Մագնիսական ժապավենները հսկայական առաջընթաց ապահովեցին հատկապես հեռուստատեսության ու ռադիոյի համար։ Այսուհետ կարելի էր տարատեսակ հաղորդումներն ու միջոցառումները հեռարձակել ոչ միայն ուղիղ եթերով, այլև նախնական ձայնագրումից հետո։ Այդ անհրաժեշտության դեպքում նկարահանումները կատարվում էին կինոժապավենի վրա։ 1936 թվականին Բերլինյան Օլիմպիադայի ժամանակ հետաքրքիր կրկնապատկերներ հեռարձակելու համար օգտագործվում էին կինոխցիկներ, սակայն կինոժապավենն անհարմար էր հեռուստատեսության համար։ Առաջին տեսամագնիտոֆոնը 1956 թվականին ստեղծեցին Ամպեքս ոչ մեծ ընկերության ինժիներները։ Իսկ մագնիտոֆոնների եւ համակարգիչների գործածության ընդլայնմամբ մասնագիտական ժապավեններն ուղակի դարձան ամենամասայական տեղեկատվական կրիչները, թերևս զիջելով միայն թղթին։ Ընդհանրապես, թե որն է անվտանգ կրիչը, ամենաանվտանգ կրիչը այդ կրիչ չունենալն է, որովհետև եթե դու ինչ-որ մի կրիչին հանձնում ես քո տվյալները, դա կարող են գողանալ, դա կարող են կոտրել դրսից մտնել ցանցով եւ այլն եւ այլն, այսինքն ամենակարևորը ինչ-որ մի տեղեկատվություն հանձնելով կրիչին գիտակցել, որ դա արդեն միայն քոնը չի, այլ կարող է հասանելի դառնալ ուրիշներին։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում նոր արարություններն ուղղակի հաջորդում էին միմյանց։ Այսպես, 1956 թվականին IBM ընկերությունը ներկայացնում է առաջին կոշտ սկավառակը՝ Winchester-ը, 5 մեգաբայթ հիշողություն ծավալով։ 2 տարի անց Texas Instruments ընկերությունը ստեղծում է առաջին միկրոսխեման։ 1969 թվականի հոկտեմբերի 29-ին առաջին անգամ կապ է հաստատվում Կալիֆոռնիայի համալսարանի եւ Ստենֆորդի միջեւ։ Մի համակարգչից մյուսին է ուղարկվում Login Bar-ը։ Այս օրը
պայմանականորեն համարվում է համացանցի ծննդյան օրը։ 1974 թվականին վաճառքի է հանվում առաջին Էլթեյր 8800 համակարգիչը։ 1977 թվականին Apple ընկերության կողմից թողարկված անհատական համակարգիչները վաճառվում են միլիոնավոր նմուշներով։ Սրանք ամենակարևոր, սակայն միայն չնչին մասն են այն բազմաթիվ հայտնագործությունների, որոնցով աչքի ընկավ 20-րդ դարի երկրորդ կեսը։ Տեղեկատվական կրիչների էվոլյուցիան տեղի էր ունենում անհավանական արագությամբ։ Մի քանի տասնամյակում կոճերից ու ձայներիզներից հասնելով քարտրիջներին ու ֆլոպի սկավառակներին, միաժամանակ փոքրանալով չափերով, սակայն անշեղորեն աճելով պահվող տեղեկատվության ծավալի առումով։ 1979 թվականին Sony և Philips ընկերությունների կողմից ստեղծվում է մի կրիչ, որն իր մասսայականությամբ պիտի գերազանցեր նախորդներին։ Այն գործածվում է մինչև օրս։ Այս կրիչների չափերի հիշողության ծավալի առումով երկու ընկերությունները երկար բանակցություններ էին վարում, մինչև եկան համաձայնության։ Ըստ որոշ աղբյուրների, հիշողության վերջնական ծավալը որոշելու համար կարևոր դեր է խաղացել Sony ընկերության փոխնախագահ Norio Ogai-ի պնդումը, որ կրիչի վրա պիտի տեղավորվի Բեթհովենի 9-րդ սիմֆոնիան։ Ըստ հաշվարկների, այդպես հնարավոր կլիներ խտասկավառակների վրա ձայնագրել դասական երաժշտության համաշխարային ժառանգության 95%-ը։ Եվ հենց այս հանգամանքն էլ որոշիչ եղավ 660 մեգաբայտ, այսինքն 74 րոպե հիշողության ծավալի համար։ Չնայած կարծիք կա, որ այս գեղեցիկ պատմությունն ընդամենը մտածված PR քայլեր ընկերությունների կողմից։ Շատ դեպքերում այդ տեխնոլոգիաները արդեն լինում են զինվորականների կամ գաղտնի ծառայությունների մոտ, երբ որ հնանում են, իրենք թույլ են տալիս, որպեսզի արտահոսք լինի դեպի բիզնես և արդեն տարածվի։ Իհարկե ամեն ինչի մասին չի այդպես, բայց շատ բաներ կարելի էր կանխատեսել հենց իմանալով ռազմական ինչ-որ տարբեր զարգացումները։ 1980-ականներին Toshiba ընկերության կողմից կիսահաղորդիչների հիմքի վրա մշակված ֆլեշ հիշողություն կոչվող կրիչները միայն 90-ականներից լայն կիրառություն ստացան։ Իսկ այնուհետև նույն հիմքի վրա ստեղծված USB ֆլեշ կուտակիչների ի հայտ գալով տեղեկատվության ծավալների, կրիչների չափերի, հարմարավետության, ապահովության մասին պատկերացումները մեկընդմիշտ փոխվեցին։ Եթե ընդամենը կես դար առաջ որևէ կրիչի 5 մեգաբայթ հիշողության ծավալն անհավանական էր թվում, ապա այսօր 2 տերաբայթ 400 000 անգամ մեծ հիշողության ծավալով կրիչ կարելի է ձեռք բերել համակարգչային աքսեսուարներ վաճառող մասնագիտացված խանութից, և սա դեռ վերջը չէ։ Համեմատության համար 128 գիգաբայթ հիշողության ծավալով կրիչի վրա կարելի է պահել 8000-ից ավել բարձրորակ լուսանկար կամ 100-ից 150 000 գիրք։ Տեղեկատվություն պահպանելու և փոխանցելու այսպիսի ծավալները փոխեցին մարդկանց կյանքը, մտածելակերպը, կենցաղը։ Մեր օրերում տեղեկատվական տեխնոլոգիաներն այնպիսի արագությամբ են զարգանում, որ սովորական մարդու համար անհնար է դարձել հետևել նորամուծություններին ու փոփոխություններին։ Հաճախ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի նորագույն որևէ սարք սրտի թրթիրով ձեռք բերած սովորական սպառողը տուն հասնելուն պես պարզում է, որ իր ձեռքբերումն ամենևին էլ գեր ժամանակակից ապրանք չէ, քանի որ մրցակից ինչ-որ ընկերություն անմիջապես թողարկել է ավելի կատարյալ սարք։ Համաշխարհայնացման պրոցեսները, կապի հաղորդակցության միջոցների հասանելիությունն ու արագությունը, միջազգային ընկերությունների կատաղի մրցակցությունն ու հսկայական ֆինանսական ներդրումները այնպիսի տեմպ են հաղորդել ոլորտի զարգացմանը, որ մարդն իր կյանքի ընթացքում բազմաթիվ տեխնոլոգիական հեղափոխությունների ականատեսն ու մասնակիցն է դառնում։ Սակայն մարդը ձեռքբերածով չի բավարարվում։ Մեր ժամանակներում, երբ տեղեկատվության դերն ու նշանակությունը գիտակցվում ու գնահատվում է ամբողջ խորությամբ,
մարդը փորձում է օգտակար տեղեկություն կորզել հնարավոր ամեն բանից։ Լինի դա տիեզերական մարմին, ապար, ԴՆԹ, հազարամյակների խորքից մեզ ասած դինոզավրի կմախք, թե նույնիսկ ջրի մոլեկուլ։ Եվ նրա այս հավակնոտ ծրագրերի համար առաջին հերթին հիմք է ծառայում գիտական առաջընթացը։ Նաև գիտակցումը, որ տեղեկատվությունն ամենուր է, և գրիչ կարող է հանդիսանալ հենց ինքը, բնությունը, եթե միայն կարող ես այն վերծանել։ Եթե մենք ասելով ես միայն Հայաստանի նկատի չունեմ, այլ մարդկությունը, հա, չձևափոխենք կրթությունը, որպեսզի սովորեցնենք երեխաներին ինքնուրույն հասկանալ այն, ինչ որ իրենք ստանում են որպես տեղեկատվություն, այսինքն եթե մենք շեշտը չդնենք ինքնուրույն մտածելու սովորեցնելուն, ապա շատ արագ մենք ունենանք շատ անընդհատ հետաքրքրությունները փոխող մի քիչ նյարդային, ոչ մի բանի մեջ խորը չգնացող անհատներ և հասարակություն, որովհետև անընդհատ ինչ-որ նոր օրվա մեջ տասնյակ հետաքրքիր նոր բաներ են հայտնվում, անընդհատ մարդ ինչ-որ մի նոր բանով հետաքրքրվում է, սոցիալական ցանցերով այդ ամեն ինչը անընդհատ պտտվում է և մարդ դառնում է պասիվ սպառող։ Տեղեկատվությունը դարձել է առաջին անհրաժեշտության ապրանք, առանց որի այլևս դժվար է պատկերացնել ժամանակակից մարդու կյանքը։ Հիմա նույնիսկ պատերազմներն են լինում զուտ տեղեկատվական։ Հաշվի առնելով առկա միտումները, հետադարձ հայացք նետելով դեպի անցյալ և փաստելով, որ տեղեկություն պահելու ու փոխանցելու անհրաժեշտությունն անընդհատ ուղեկցել է մարդուն նրա պատմական ճանապարհի գրեթե բոլոր հատվածներում և ամենուր, դժվար չի լինի կռահել, որ տեղեկատվական կրիչների կատարելագործումը լինելու է շարունակական և երբեք կանգ չի առնելու։ Thank you.